Так. Կանևոր գնաց խոսք բնույթ, պարոն Աբազյան։ Ուրեմն մեզ ահա զանգել են Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի հետախուզական գլխավոր վարչության նախկին պետ, ներկայիս Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետի ներկայիս տեղակալ, ներկայիս բարաշեշտեմ երկու անգամ, գեներալ-մայոր Առաքել Մարատի Մարտիկյանի վերաբերյալ, գրի Աբազյան։ Եվ նրա ենթակա Ֆրանսիայում Հայաստանի Հանրապետության նախկին ռազմական կծորդ գնդապետ Մհեր Մանաջարյանի վերաբերյալ։ Մարդիկ ասում են, սրանք մինչև օրս թալանում ու կեղեքամ են բանակը։ Այն որ դա հիմնավորված է քերական գործով գնդապետ Մհեր Մանաջարյանն այս գրող ուսեր ցավա դրա վերաբերյալ, դա պարզ է։ Ուրեմն 8740 եվրո հիմնավորել է ռազմական ոստիկանության զուպը, որ ազգան զինվորականն ես վասկի պապանության բաժինը, որ այս երևույթը փողերա մղսել։ Եվ մինչև օրս պարզ չի, սա ենթարկվել է քերական պատասխանատվության, թե ոչ։ Մեզ ուղարկում են Մարտիկյանի կարողությունները, ես չգիտեմ խի ամեն ինչ ես մարդու մոտ երեք հովա, երեք հարգանի առանձնատուն ջրվերժում, երեք հարգանի առանձնատուն Մաշտոցի պողոտայում փակ շուկայից ոչ հեռվում, ես որ մասնակցում չգիտեմ, երեք սենյականոց բնակարան Մոսկվայում, բազմաթիվ օբյեկտներ Երևան քաղաքում և Ռուսաստանի Դաշնությունում։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, հակակոռուպցիոն կոմիտեն, ԱԱՑ-ը, հակահետախուզությունը, հետարգրվել են զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ-մայոր Առաքել Մարտիկյանին, այսքան կարողություն որտեղից։ Դրան գումարած գումարով ծախամալ, չգիտեմ, կոչում, պաշտոն և այլն առաջխաղացում, տուդա-սուդա։ Գիտեիք, պարոն Աբազյան, բան չես ասում ետ։ Բա մեկ գրա, Անդո, օպերատիվ այդ աշխատացնում ես ընկեր Մարտիկյանի վրա, որպեսզի մենք հասկանանք այս տեղեկությունը, որը մեզ հասել է, իրականության այդ աղերս ունի, թե չունի, եթե ունի, գեներալ Մարտիկյանին պետք է հարցնել որտեղից։ Այս սենսներն են, որ լափելով կարողությունը, հետո կայնում ասում են, թե գիտեք ինչ, բանակի համար վրան ենք կարը փողապետք, ու գնում կպնում են հասարակ, հավաքարարի, գրադարանը, գրադարավարուհին ինչ աշխատավարձ պիտի ստանա, 80 ազատ լավագույն դեպքում, որ ատից էլ միատ 5000 դրամ պիտի տա, որ բանակի համար վրան կարվի։ Այն դեպքում, երբ որ դիպունքը լապումին։